հատեկ այս օրերի տեղի ունեցող պայքարը, որը դեմ է իշխանությունների կողմից Աբորինի սահմանազատման գործընթացին, ինչպես եք դուք նահատում։ Առաջինը ողջունում եմ, առաջի օրվանից էլ ողջունելու աջակցել ենք միասնություն շարժումով, որովհետև այն ինչ կատարվում է այս երկրում, այն անօրինականությունները ամեն հարթության վրա, այլ անհնար է հանդուրժել եւ պետք է նման մեծ էներգետիկայով անխոցելի ընդվզում, որը որ տեղի է ունենում, եւ ես ավելի քան համոզված եմ, որ նայեք ինչ էներգետիկա, որ անհնար է սրա դեմ կասեցնել։ Այս երթը առաջնորդում է Բագրատ Սրբազանը, եւ նրան միացել են նաեւ շատ հոգեորականներ, քաղաքական գործիչներ, քաղաքական ուժեր տարբեր, բայց իշխանությունների կողմից փորձի արվում վարկաբեկել Բագրատ Սրբազանի անունը եւ արդասարակ եկեղեցում նրան փորձում են կապել Կրեմլից հովանավորվող ինչ-որ գործակալների հետ, գործակալական խմբերի հետ, այս առումով ինչ կասեք։ Ես ավելի քան համոզված եմ, որ Բագրատ Սրբազանը արդեն անխոցելի է դառը, ինքան էլ փորձը Սրբազանին վարկաբեկել, որ արդեն իմունիտետը ձեռք է բերել, ու իր իմունիտետով նաև շարժման է իմունիտետ տվել, եւ այդ գործակալական ցանցեր, այդ տեսությունները, որ իշխանությունները առաջ են քաշում, մեկը լինի իրանց հարցի, դուք որտեղի գործակալ եք, առաջինը, երկրորդը, եթե իրենք այդ ամեն ինչը վատ են ընդունում այդ ձև, թող երխոսեն ժողովրդի հետ, քանի տարի անընդմեջ անում են այն, ինչ իրենք ուզում են, եւ հետո իմանում ենք, որ իրենց ուզածը նաեւ Իլհամ Ալիևի ուզածն է, այսինքն կոնկրետ կա ուղղորդում, որը իրենք արդեն չեն թաքցնում, այսինքն սա կատաստրոֆիկ իրավիճակ է, երբ քո երկրի ղեկավարությունը ուղղորդում է մի մարդ, որը ընդամենը 4 տարի առաջ պատերազմում էր մեր հետ, և պատերազմից հետո կարողացել է իր գրեթե տիրապետության տակ վերցնել մեր իշխանական համակարգը, դրա համար դրանից ելնելով իրենք պետք է այդքան բարոյականություն խելք, մի փոքր հայրենասիրություն նրան, շատ փոքր, որովհետև ունենային շուտվանից դուրս եկած կլինեին, հրաժարական տան ու թողեն նոր ազգային իշխանություն ձևավորի, որը որ միայն նման իշխանությունը կարա փրկի մեր երկիրը այս վիճակից։ Իշխանական թաղ տեխնոլոգները մնացել են 90-ականներին, հա կարդացել եմ ամսի 20-25 այդ կողմերը, ինչ որ նյութին զուգարկեցին, նայեցի, դե անհետ բաներ են խոսում, իրանց համար այն մարդովը, որ ցանկանում է երկիրը ուժեղ տենալ, անկախ տենալ, հզոր տենալ, անպայման ինչ որ բան պետք է տակի ցանի, մենք միշտ արել ենք բաց ապանցիկ եւ հայտարել ենք դրա մասին, եթե ես ինչ որ մեկին աջակցել եմ, բոլորը դրա մասին իմացել են, հիմա էլ աջակցում եմ ու շարունակելու եմ աջակցել, որևիցե տակից, որևիցե գախտի բաներ երբևիցե կյանքում չեմ արել, բաց թափանցիկ, եւ ամեն ինչը գիտի ժողովուրդը եւ տեսնում է։ Շատ է բարոյական այս ամենը տեսնելով, հա, այսքան աջակիցների ովքեր համակողմում են, մի նպատակ ինչ-որ չի կարծում, վերջո պայքարը ինքան գցալություն է ունենալու եւ հասնելու է իր նպատակի, թե Լսեք, ձեր հարցին մի պատասխան, 10 անցնող մեքենայից 7-8-ը ազդանշան են տալիս, 7-8-ը, եթե դա վերցնենք տոկոսայինի բաժանենք, 70-80%, եթե ազգի 70-80%-ը ուզում է այն, ինչ ուզում ենք մենք, այն, ինչ ուզում է շարժման ղեկավար կազմը Սրբազանի գլխավորությամբ, ապա որևիցե խոչընդոտ չեմ տեսնում, և ավելի քան համոզված եմ, որ հաղթական կետին հասնելու, իսկ հաղթական կետը միակն է, անկախ նրանից ինչ կհայտարարեն շարժման նախաձեռնողները, մենք միասնություն շարժումը աջակցում ենք, բայց մենք նախաձեռնող չենք, պետք է լինի հրաժարական, այս իշխանությունների հրաժարական արտահերտ ընտրություններ, եւ պետք է երկրում ձևավորվի նոր հայրենասիրական պրոֆեսիոնալ կառավարություն, որին որ պետք է առանց էֆորիայի, առանց ընտրության կեղծումների ընտրի մեր ժողովուրդը։ Շատ
լավ, շնորհակալ եմ շատ։ Ձեզ եմ շնորհակալ։